Բայց դա սիրելի բականներ։ Դուք դիտում եք ամեկ պլուսի պոստսկրիպտում հաղորդաշարը։ Այսօր իմ զրուցակիցն է Սարդարապատ նախաձեռնության անդամ Ժիրայ Սեֆիլյանը, շնորհակալություն պարոն Սեֆիլյան, որ այսօր եկել եք։ Ինչ է կատարվում ընդդիմադիր դաշտում։ Դե քիչ թե շատ ուշագրավ իրադարձությունը մեկ ամսվա ընթացքում վերջին այն էր, որ վրանները սկզբից խփեցին ազատության հրապարակում, հետո այդ վրանները հանեցին։ Դա բարձրացրեց, այսպես ասած, ընդդիմության վարկը հասարակության աչքերում։ Այս տարվա սկիզբին կար հնարավորություն, որ ընդդիմադիր դաշտում գործող հնարավորինս, այսպես ասած, ազատ ուժերը կարող էին ինչ-որ ծրագրի շուրջ համախմբվել և օգտագործել դարվա սկիզբի առիթը և սկսել լուրջ պրոցես այս ռեժիմի դեմ։ Սակայն դժբախտաբար այդպես չեղավ, մենք օրին հորդորել ենք, թե ինչ պետք է արվեր, սակայն ամեն մեկը, ինչպես ասում են, քշում էր իր էշը առաջ։ Ուրեմն, ինչ վերաբերում է, ես ինչու եմ ուզում անդրադառնալ դարվա սկզբին, որովհետև այդ օրերից ես գտվել եմ այն գնահատականը, որ դեպի ուր է գնում ընթացքը, այսինքն ընթացքի դեր ես ի սկզբանե համարել եմ գործող ռեժիմի բարակլուխ Սերժ Սարգսյանը, այսինքն նա էր, որ որոշեց ժամանակ եկել է եկ խոսելու գլխավոր ինտիմատիր, այսպես ասած, դեպետրոսյանական ուժի հետ։ Ինչու այդ ամենը երկխոսության այդ առաջարկություն դեղի չունեցավ, ասենք 2 տարի առաջ, 1 տարի առաջ, 2.5-3 տարի առաջ, բարձրանալ ես նույնպես դվել եմ մեդվյալը, որ 2008 մարդի մեկից հետո ամիսներ շարունակ լարված մնալով թաշտը, ընդդիմադիր թաշտը այդ ժամանակ հնարավոր չէր բնականաբար, սակայն Սերժ Սարգսյանը միշտ հույս էր ունեցել, որ ինչպես նախորդ նախագահական դրությունների հետ ընթացքում ամենաշատ, ասենք, մի տարի հետո ընդդիմադիր թաշտը պիտի որ թուլանա և հանգիստ որևէ գործարքի կարելի էր գնալ։ Սակայն այս անգամ այդպես չստացվեց, այսինքն կոնգրեսին հաջողվեց տարբեր հանգամանքներով պահպանել ընդդիմադիր դաշտին ինչ-որ միակամություն և ժողովրդային մոբիլիզացիա։ Եվ դա դևեց 2 տարի, դա դևեց 2.5 տարի ավել։ Սերժ Սարգսյանը անշուշտ այն գործիչ չէ, որ թույլ տա այսպիսի մոբիլիզացված ժողովրդով ընդդիմությունը հասնի հերթական ընտրությունների, որովհետև դա կդառնա արդեն բավական ցնցումներ կարողա լինի, ուստի որոշեց մինչև այդ հերթական ընտրությունները պետք է խնդիր է դրված, որ պետք է փոշիացնել դաշտը։ Եվ այս հիմքով է, որ նա որոշեց երկխոսության առաջարկ Դեպետրոսյանին, դժբախտաբար Դեպետրոսյանը ընդառաջեց նրա առաջարկը։ Եվ ես ասել եմ, որ այս երկխոսության սկիզբից մինչև վերջ պրոցեսը հետևյալն անելու, որ անընդհատ այս շփում, այս երկխոսությունից կամ այս խաղի կանոններին ենթարկվելով ընդդիմությունն է դուժելու, և այստեղ Դեպետրոսյանը փորձում է լուծել իր խնդիրները, Սերժ Սարգսյանը իրը, բնականաբար այս հիմնական շահողը այստեղ Սերժ Սարգսյանն է, ես այժմ երևի չխորանամ, թե անհրաժեշտ լինի ես… Հա, հետաքրքիր է, որոնք են նրանց խնդիրը, այսինքն Սերժ Սարգսյանի խնդիրը պարզ է, մնալ իշխանության, իսկ Դեպետրոսյանի խնդիրը որն է։ Ուրեմն Դեպետրոսյանի խնդիրը այն է, որ քանի որ նա մարդի մեկից հետո հասկացավ, որ և հասկացավ, և որոշեց, որ որևէ մի, այսպես ասած, վճռական քայլերի դիմել այս ռեժիմին իմաստ չունի, որովհետև գործունի փիրտ ուժի հետ։ Անշուշտ ինքը պետք է նախորոք նույնպես իմանար, մինչև մարդի մեկ էլ պետք է իմանա, բայց երևի մարդի մեկից հետո ալավելի համոզվեց, որ ինքը գործունի փիրտ ուժի հետ, որոշեց որևէ քայլ չառնել դրանից հետո, այլևս որևէ արջակատուն լինել։ Ուստի ինչ է մնում, մնում է մասնակցել ընտրություններին։ Անշուշտ այդ արդահերտ ընտրություններ և այլն, այդոնք դրանք ամբողջը հորինովի են, դրանք մեր ժողովրդին խաբելու համար է, որ տրվել այդ լոզունգները տրվեցին շրջանառության մեջ։ Դա ես կարծում եմ, որ երկու խնդիրը փորձում լուծել։ Առաջին հերթին Դեպետրոսյանը փորձում է մինչև ընտրությունները
Hertagan de ciunere, egoază, da, sneg, cu simais, garoana bahabanel, inci vor jorta în amaham, vați cum vor iar tincum, garoana e șurceabadin, inci vor martcans, nermuzel, horortar. Este cazul în vor sa e mec, ischie gortă, de bedrosiană, linelova în corzi, ci vor na mișt, hui se trele la trsi, așara ca gagan, dar pe halață ujeri vora, hui se trele vor încă linelov activ, mânalov, aspesta, zbagat snelov, în timp ce ir taști, clhavor pagina, vor avea jamana care va inci vor de vor roși fi trsun, vor aici și ca un ciunere bet kepohel, ir vrea în vin. Aici hui sove. Aici hui se himker uni, aici sunt când ira te sa can spasume, te par za pe schalmunke. Ies cazul meu vor ira de sa can ce, namanavant iete Ser Sarkisianin, Biti Poharinen, de Bedrosian, va simt asta, era de sagan ce. Pați vor târsi vorbe ca can, așa ca can gentron, ca rogă mici amădeli, în ce n-ai mici amădume barbera, pa da paste. Sagan este cazul meu, vor arten, este nu sport, sport, linii târsiți mici amăducean, aba cravă ci târvelu ieri pe de Bedrosian i-vă. Da, de hima asume, ce noriți vor pe scar ca host, hai tare pe meng, pahanjum, meng, Ser Sarkisianin, reajare can. Duchelec, ce pahanjum? Meng, ais hamagar ki popohuciună, himnavor popohuciun, meng bahanjum. Ais singa este Ser Sarkisian, ais bara ais solva regim bara kluhute x gami grege gliner. Meng hântirem trel voște toros bogosov pohelu, meng hântirem trel popohuciun tepcum, șut naravolnis carceam gedum, meng vergire betke zarkasman huni mecengli. Եթե մեզ դա չի հաջողվելու, ապա ամեն ինչ անիմաստ է, որտեղ մենք այսօր տեսնում ենք ինչպիսին է ընթացքը, հետընթացը, այսինքն ինչպիսի արագությամբ արդակախտը գլուխ առած գնում է առաջ։ Ուստի այսօր մենք հետևյալն ենք ասում. Այո, անպայման պիտի ազատվել այս հանցակորդ ռեժիմից, իր ոդից գլուխ, այսպես ասած, իր դարերով, իր կորձիկներով պետք է անպայման հերացվի եւ ոչ միայն հերացվի, նրանք նաեւ պետք է պատասխան տան ապակա մեր պատկերացրած օրենքի Հայաստանում, օրենքի առաջ։ Սակայն սա չէ միայն խնդիրը, գլխավոր խնդիրը ես կարծում եմ, որ այսինչ որ ես ասացի, այսինքն ռեժիմից ազատվելու գործողությունը ժողովրդի կամքի բարտադրմամբ, դա դժվար հատվածը չէ գործունեության մեր, այսինքն մեր ասելով ես նկատի ունեմ հայության, դժվար հատվածը այն է, որ հերացումից դաբալումից հետո այս ռեժիմը բնական է, որ պիտի լինի անցումային փուլ, հետո պիտի ձևավորվի լեգիտիմ իշխանություն, լեգիտիմ իշխանությունը ձևավորվելուց հետո ո՞րն է այն ծրագիրը, որն է այն հայեցակարգը, որն է այդ պլատֆորմը և որոնք են այն մարդիկ, որոնք պետք է իրականացնեն այդ ծրագիրը, որ մեր երկիրը հնարավորինս կարճ ժամկետում ընկնի զարգացման փուլ և զարգացման ոչ թե այս ցևական զարգացման, ինչ որ այսօր մենք բարբերաբար լսում ենք, ինչ որ տոկոսներ են հայտարարվում, 15%, 20%, եթե մեզ հայերիս եկող առաջկա, ոչ հերուաբակայում, եթե մեզ չի հաջողվի դարին ոչ թե 20-50% զարգացում, այլ դարին 400-500% եթե զարգացում մենք չափի, մի քանի անգամ, եթե այս խնդիրը չտնենք եւ չլուծենք, մենք այս ռեգիոնում վերանալու ենք բարինքուն իմաստով։ Հիմա շատերին կարող է, ես ինչ որ ասում, կարող է թվալ ռոմանտիկ կամ ինչ որ շատ իդեալիստ է այս խոսքը, սակայն ես կարծում եմ, որ շատ պրագմատիկ հաշվարկներ դա այսօր մենք կատարենք եւ այս ընթացքը շարունակվում է այսպես եւս 5 տարի կամ 10 տարի, կտեսնեք, որ մենք այստեղ արդեն չենք մնում հայերս։ Ուստի պիտի ամեն խնդիր ունի իր լուծման ծևերը եւ ես վստահ եմ, որ մենք այն ժողովուրդն ենք, որ ունենք ներուժը ի տարբերություն այլ կորձիչների կամ քաղաքական միավորների, մենք հավատում ենք մեր ներուժին եւ մեր ասելով մենք նկատի ունենք հայությանը, որը եւ որը ապրում է հայրենիքում եւ արդերգրում։ Անշուշտ արդերգրում հայության, մենք ասելով այդ պատրանքը չունենք, որ ամբողջ հայությունը պիտի ակտիվ կան արդերգրում ակտիվ հայ մարդիկ, որոնք սրտցավորեն են մոտենում իրենց հայրենիքի ներքին անցուդարձերին եւ ապակայով մտահոգ են, այդ մարդկանց ներուժը իմի բերելով է, որ մեզ հաջողվելու է մեր այդ պատկերացրած թրիչկային զարգացման գործողությունը սկսել ինչ-որ ժամանակ հետո։ Պարոն Սեֆիլյան, այնուամենայնիվ իմ հարցը վերջին իրադարձությունների մասին է։ Սկսվում է շրջօրյա ակցիա, մարդիկ վրաններում գիշերները մնում են, միտինգը շրջօրյա է, անընդհատ ռետորները ելույթ են ունենում, այնուհետև 8 օր հետո որոշում է այդ բոլոր վրանները հավաքել և
անցկացնել հերթական հանրահավաքը, որը կլինի 29-ին, կարծեմ թե հոկտեմբերի։ Ինչ տրամաբանությամբ դուք կբացատրեք այս գործողությունները։ Նախ ասեմ, որ մեր համար ի սկզբանե բարձ էր, որ շուրջօրյա նստածույցը իր գլխավոր նպատակին չի հասնելու, գլխավոր նպատակը նկատի ունենալով ժողովրդի մոբիլիզացնելու, որովհետև մենք համոզված ենք, որ այս թեմա հարթակով ժողովուրդ մոբիլիզացնել, հայ ժողովուրդ մոբիլիզացնել հնարավոր չի։ Մենք դվել ենք տեղատոմսերը, թե որոնք են օրին դվել ենք, պատրաստ ենք այսօր նույնպես տալ, որոնք են գլխավոր մոբիլիզացիոն դարերը, որոնք կարող են օգտակար դառնալ եւ վերջապես մոբիլիզացիան տեղ ունենա։ Այսինքն սա մեկ, իսկ երկրորդ պատասխանելով ձեր հարցին, ասեմ հետեւյալը, որ ինչպես ասացի ես, քանի որ Դերբեդրոսյանը ընդունել է Սերժ Սարգսյանի խաղի գանոններով խաղալ, նա ստիպված է բարբերաբար հնարովի հնարամդությունների թիմելով ժողովրդին բահբանելով ինչ որ ակտիվության մեջ մինչև հասցնի հերթական ընդդրություններ։ Նպատակը սա է եղել։ Սակայն ես համոզված եմ, որ այդ բոլոր հնարքները ի վնաս Դերբեդրոսյանը կործելու։ Մենք ունենք շատ ակտիվ հեռուստատեսող Հարութ Տեր-Ղազարյան, որը ապրում է Լոս Անջելեսում եւ անդադ նա հարցեր է ուղղում, նաեւ ձեզ է ուղղում։ Երբ պիտի Հայաստանում տեղի ունենան արդար եւ մաքուր ընտրություններ։ Հայաստանի բոլոր պրոբլեմները հիմնված են հենց այդ կեղծված ընտրությունների վրա։ Կարծում եմ մեր հեռուստատեսողը այդպես է, թե այդպես չէ։ Ես կարծում եմ, որ դա անհրաժեշտություն է արդար ընտրությունները, սակայն միայն դրա հետ կապված չէ մեր երկրի զարգացումը։ Ես գլխավոր խնդիրներից մեկը համարում եմ քաղաքական վերնախավի, վերնախավի աշակերտների մեջ եմ վերցնում, որովհետև այդպես էլ չի կայացել մինչ օրս մեր մոտ քաղաքական վերնախավ, այդ քաղաքական վերնախավի սերնդափոխության ժամանակն է եղել։ Այսինքն մինչև մենք այդ սերնդափոխությունը չկատարենք, եւ սերնդափոխությունը միայն ոչ միայն տարիքային իմաստով, այլ նաեւ որակական իմաստով, որի ուղղությամբ այսօր մենք զբաղվում ենք, մեր արաբոտվանից քիչեր գլխավոր նպատակը դա է, ձևավորել այդ նոր որակով մարդկանց համախմբումը, որոնք ստանցնելու են ապակա մեր պատկերացրած երկրի կարևորագույն կառավարման օղակները, այսպես ասած, որտեղ գլխավոր փիլիսոփայությունը լինելու է ոչ թե իշխել, այլ ծառայել, բարին բուն իմաստով ծառայել, եւ այնպիսի ծառայություն, ես այսօրվանից մենք ասում ենք հետեւյալը, այնքան բարդ է լինելու հետոն, այսինքն այս ռեժիմի դաբալումից, որին ես համոզված եմ, որ այդպես, այսինքն երրորդ հանրապետությունը իր վախճանը կնքելու, ես դրանում չեմ կասկածում։ Այսինքն մենք դրանում օգնենք այդ, որ շուտ վախճանի հետ չէ, մեկ այս համագարկը փլուզվելու է։ Մենք պետք է լծվենք նորը ծնելուն, այսինքն չորրորդ հանրապետության ծնունդով է, որ պետք է քիչ են համարները փոխում են։ Չէ, չէ, ոչ, այս թե պայմանական է ասված, կարող ենք ուրիշ բան գոչել, բարձրապես նորի մասին է խոսք, անպայման նորի, այլ ոչ թե հինը փորձել բուժել, որովհետև անբուժելի է հինը, ուստի արժի այդ էներգիան ծախսել նորի ուղղությամբ։ Եթե ընտրություն լինի, մասնակիորեն այդ հարցի շարունակությունն է, եթե ընտրություն լինի առաջին, երկրորդ եւ երրորդ նախագահների միջև, ում դուք կընտրեք։ Ուրեմն այս հարցի պատասխանը արդեն երկար ժամանակ է բոլոր բանականություն ունեցող հայ մարդկանց համար բարձ է, որ ընտրությունը պիտի այս երեքից դուրս լինի։ Ես պատահական չասեցի սերնդափոխություն, եւ ովքեր որ կարծում են, որ այս երեքից բացի ուրիշ մարդ չկա, ես կարծում եմ, որ չարաչար սխալվում եմ, ես համոզված եմ նաև, որ գկա ժամանակը եւ ոչ հերուաբակային, մենք ոչ մի միայն մեկ մարդու անուն գտանք, փորձենք տալ որպես այլ ընտրանք, այլ մի քանիս, այսինքն ես համոզված եմ, որ պետք է մեր ժողովուրդն էլ հավատա նրան, որ մեր ազգի, հա, արքան դեռ չի չորացել։ Ես էլ ասենք, թե ես չեմ կարծում, որ այս երեքից բացի ուրիշ մարդ չկա, այդ շատ, չգիտեմ, միամիտ պետք է լիներ կամ պրիմիտիվ, բայց այս երեքի շուրջն է հավաքվել նախքին կամ ներկա նոմենկլատուրան, նախքին կամ ներկա տնտեսական եւ քաղաքական լծակները, նաեւ փողը, եւ հենց այդ պատճառով է այս երեքն են իրար մեջ կռիվ մղում, այդպես չէ։ Ես հա վերջերս հետեւյալ քննադատական եմ դալիս ներքաղաքական, ասելով, որ քոյություն չունի, ասենք երկու ուժ, երեք ուժ, այդպեսի բան քոյություն չունի, կարելի ասել մեր երկրյան ներքաղաքական իմաստով քոյություն ունի երկու ուժ հետևյալ իմաստով. մեկը կազմակերպված ուժ, մյուսը ոչ կազմակերպված։ Կազմակերպված ուժի մեջ մտնում է գործող ռեժիմը իր հայտնի բուրգով, իր հարագից մասերով,
Nerarial, corzog în timuciună, vor în tunele ais regimi bardațați haiga un neră. Ai poloră cât nu vomen mit aștum, vor rămeng anva numen merorea ca acagan jahici. Apoi, hântiră, urămân, e gort taște, vor arga e mer, vor care le asel ujă, vor angaz magher pe geagume, dar mer jourtne. Ai simt că ais poloră ca acagan taște coșețial, gapciuni mer jourtie. Ai sor mer hântirne, s-ar dar abat șarjma hântirne, e voci mie în mere, ca zumem, pazmativ, noreluc, cam inkna puh, angherț, șarjum neri hântire, bidilini, gazmagerbel mer jourtne. Gazmagerbel, serpazadvelu, aracinertin, araciniț, aracines, uji vor să vorbe, vori baciarov meng, voci mie în dopumeng. De um, el hrvumeng jaiji meci. E banagana vor, ludzumă lineluie voște jaiji, mai le jaiji stur. Ustumim asta vor, direct na haka neri fenomen, el cât nu mai jaiji, în dec ce ludzum. Mihin pat muțiun ca vor ierita sart leona ca în nerezez mea adres în vahcot, e va în linelu meci. Ai simt că e va sa țin vor duchele, ne lanț mea adres, ne lanț despata schanele. Nici pe sluț veți ai hântire, duc bața terveții, chiar le tece. Ես նախ ես չեմ երբեք երդասարտներին վախկոտ չեմ անվանել, եթե խոսքը վերաբերում է մեր այն հայտարարության, որը վերաբերում էր կոնգրեսի ղեկավարությանը, որտեղ մենք նրանց որակել ենք որպես ստրգամիտ կորդիշներ, ինչու՞ նաև վախկոտ, ես դեր եմ իմ խոսքին և այստեղ խոսքը ստրգամիտության մասին, այլ ոչ թե ստրգության մասին, ստրգամիտության։ Եվ ես կարծում եմ, որ մեր քաղաքական, այսպես ասած, քաղաքականությամբ զբաղվողները ես վերջի 20 տարիներին մեծ բացառություններ հարկելով, հիմնականում ստրգամիտ մարդիկ են եղել։ Այս պատճառը դա է եղել, որ մենք այս վիճակում ենք։ Այսինքն մարդիկ, որոնք վախենում են իրենց անձնական կարծիքը հայտնելու, դեր կանգնելու իրենց կարծիքին։ Ես ճանաչելով նաև ոչ միայն սովա իշխանության վերնախավը, նաև ընդդիմության վերնախավին, ես այդ խոսքին դեր եմ։ Այսինքն հարցը ոչ թե մենք վիրավորելու նպատակով ենք ասում, մենք ասում ենք, որ որտեղ է պատճառը, որ մենք այսօր դոփում ենք տեղում, պետք են մեզ մարդիկ, որոնք համարձակություն ունենան ասելու ճշմարտությունը, ով ուզում է լինի իրենց թեմ կանգնած, դա Դերպետրոսյանը լինի, թե չգիտեմ ով ուզում է լինի, Սերժ Սարգսյան, չգիտեմ ինչ, եսիմ Մուբարակ եւ այլն եւ այլն։ Այսպիսի մի հարց էր ստատով, կա մի ուժ, որի հետ դուք ձեր կազմակերպությունը պատրաստ կլինեք համագործակցել։ Եթե որևէ ուժ գոյություն ունենար այսօր քաղաքական ուժի մասին է խոսքը, մենք ամեն ինչով գոժանտագենք այդ ուժին։ Սարդարաբադը ձնվել է հենց այդ ուժի չգոյության պատճառով։ Մենք այսօր, այսպես ասած, մեր գործակցությունը, մեր համագործակցությունը լինելու է, ինչպես ասացի, ջահիջիս թուրս։ Մենք կրնագով թեքվելու ենք այդ քաղաքական տաշտ կոչեցյալին, մեր թեմք ուղղելով մեր ժողովրդին, միաժամանակ կորձակցելով, համակորձակցելով քաղաքացիական ինքնապուխ այն փոքրիկ շարժումներին, որ մենք օր-օրի տեսնում ենք ինչպես աճում են, ես նորից շեշտում եմ, խոսքը չի վերաբերում տարբեր ուժերի կողմից հրահրված ինչ-որ մի բան, այսպես ասած, NGO-ների կամ ակտիվության, այլ ինքնապուխ հայկական, այսպես ասած, թիմատրական փոքրիկ օջախներ, որ ձևավորվում են, մեր գործակցությունը այս դաշտում ենք։ Այսինքն լուծումը չի լինելու գուսակցաբեդերի միավորման, գուսակցությունների թաշինք կազմելու մեջ, լուծումը լինելու է քաղաքացիական դաշտում ակտիվ նվիրված մարդկանց համագործակցությամբ։ Այստեղ այսպես է գայանալու մեր պատկերացրած շարժումը, որի թիմատրության շնորհիվ փլուզվելու է այս համագարկը։ Կարող եք օրինակ բերել այդպիսի ինքնաբուխ շարժման։ Անշուշտ, անշուշտ, ասենք օդարալեզու դպրոցների չընդունող այդ հայ մարդկանց համախմբումը, որոնք անգեղձորեն պայքարում են, շատ հետաքրքիր, ասենք, ձևաչափ է այդ նախաձեռնությունը, որտեղ կան անհատներ, դարբեր նաև գուսակցություններից, և հենց մեր պատկերացած շարժումը այդպիսին է, մենք համարում ենք, որ այսօր գուսակցությունները վերնախավն է, որ անպետք է, բոլոր գուսակցություններում վստահ ենք, որ մենք ազնիվ մարդիկ մնացել են, մենք խնդիր ունենք այդ ազնիվ մարդկանց գտնելու, այս հիշատակած, ասենք, հիշատակված նախաձեռնությունում ես տեղյակ եմ, որ դարբեր գուսակցություններ ներգրավվել են, և հագաթիր քաղաքապարական, ընդգծված հագաթիր քաղաքապարական գազմագերբություններ, սակայն այս հարցի շուրջ նրանք գլոր սեղանի շուրջ շատ հանգիստ իրար հետ խոսում են, և այսպես է, որ ձևավորվելու է մեր ապակա պատկերացրած թիմատրական շարժումը մեծ։ Փոքրինչ փոխելով թեման, երեք էլի շատ
տագնապալի լուր ստացանք, որ ինքնասպանություն է գործել Ղարաբաղում եւս մի զինվոր։ Որպես հրամանատար ես հասկանում եմ, որ ձեր նպատակն էր, որպեսի մարդկանց կյանքները հնարավորինս պահպանվեն։ Հիմա կարծես թե խաղաղ պայմաններում մենք չենք կարողանում այդ մեր երեխաների կյանքը պահպանել, հա։ Իրոք շատ ցավալի է, այս իմաստով ես առիթ եղել եմ կրկին անգամ չեմ զլանա նորից այդ մեղքը ինչ-որ չափով նաև ես իմ վրա վերցնելու, այսինքն մեր վրա վերցնելու այն սերնդի, որոնք բանակի ստեղծման հետ կապ ունեին և երկար ժամանակ մենք փորձել ենք ստեղծել բանակ, սակայն ես ամենայն անգեղությամբ ներողություն եմ խնդրում մեր ժողովրդից, այսպես ասած երեխա կորցրած ընտանիքներից, ասելով, որ մեզ չի հաջողվեց ստեղծել մեր պատկերացրած հայկական բանակը։ Միաժամանակ ասեմ, որ ամեն բանակում էլ այսպես ասած դժվար պատահարներ լինում են, դրանից խուսափել 100% հանոց խուսափում անհնար է, սակայն ինչ որ կատարվում է այսօր մեր մոտ, այսինքն այդպիսի վայրակություն, ինչպիսի վայրակության մարդիկ մահանում են, այս երևույթը, այս ոչ մարդկային հարաբերությունը, որ գոյություն ունի մեր բանակներս և ոչ միայն բանակներս, սա այս խնդիրը միայն բանակային խնդիր չի, այս խնդիրը ամբողջ համակարգի խնդիր է, այսինքն թող չի գցեն այստեղ մեղքը, հասարակության խնդիրը չի սա, սա պտած համակարգը, որ այսօր ղեկավարում է մեր երկիրը, դրա այդ գլխավոր պատճառը այնտեղ է, այսինքն այսօր որևէ մեկը, ես մի տարի առաջ եմ ասել, այսօր այդ դժբախտաբանությունը կրկնելու եմ, ասելով, որ դեպքերը շարունակվելու են, մենք օր-օրի լսելու ենք, որովհետև այսօր որևէ այսպես ասած գադարյալ մարդու նույնիսկ եթե մենք իջեցնենք և բանակի համակարգի գլխին կանգնեցնենք, այս համակարգի ներս լինելով այդ բանակային համակարգը երբեք հնարավոր չէ, այսինքն այդ խնդիրը քաղաքական կամքի հարց կա այստեղ, նախ քաղաքական վերնախավ պիտի որոշի համակարգը մաքրել, դրանից հետո մենք կգնգալենք դրական փոփոխությունը։ Այսինքն դա համակարգի ածանցյալ են այդ դեպքերը, ասես։ Այո, համակարգում իշխող արժեքների պատճառով է, որ այս դեպքերը կատարվում են, այսինքն անմարդկային արժեքների, նյութաբաշտական արժեքների գլխավոր պատճառը սա է։ Վերջին հարցը, պարոն Սեֆիլյան, ավանդական ձեր դեպքում, հա, ինչպես ասում են, դուք ինչ եղավ ձեր քաղաքացիության հարցը և դուք նեղվում եք, այսպես ասած, որ ձեզ չեն տալիս քաղաքացիություն։ Ես անսնապես չեմ նեղվում, սակայն քանի որ ես ընտանիքի հայր եմ, ունեմ բարդականություն, պատկերացրեք, որ ես երկար տարիները ես իմ անունով ոչ մի գործողություն չեմ կարող, իրավական գործողություն չեմ կարող կատարել, տնտեսական ոչ մի քայլ չեմ կարող կատարել, այս իմաստով կան այսպես ասած ինչ-որ խնդիրներ, սակայն ավելի շատ ես կարծում եմ խնդիր իրենց մոտ է, որովհետև ես այն դպավորության եմ, որ նրանք այս հարցից կարծես թե ինչ-որ չափով հաճույք են ստանում, երևի նրանք ուրախանում են, որ խայտարակվում են օր-օրի մեր ժողովրդի առաջ աշխարհով։ Մազոխիստ են, հա՞։ Կարծես թե, ես այդ դպավորությանն եմ, որովհետև ինչ ասեմ, հիմա վերջի զարգացումը այն է, որ նրանք ասում են նորից թիմի, այս անգամ փորձենք իբրև թե լուծել, ես ասում եմ, այլևս թիմողը չեմ, ես երեք անգամ դիմել եմ, երեք անգամ մերժվել է, ես այլևս այդ փաստաթղթերը, որ պիտի հավաքվեն և համապատասխան դոսիեն կազմուի ուղարկի, ես դա անողը չեմ, եթե ուզում եք խնդիրը լուծել, դուք նայեցեք ձեր վերջին որոշումը, վերանայեք ձեր վերջին և ուղեք, և հերիք է խայտարակ լինեք աշխարհով մեկայության առաջ, բայց նրանք որոշել են խայտարակվել, նա իրենց ընդրությունն է։ Շնորհակալություն, պարոն Սեֆիլյան, հետաքրքիր զրույցի համար, Ժիրայր Սեֆիլյանն էր իմ զրուցակիցը, վաղը մենք նորից կհանդիպենք, տեսություն։